Բարև ձեզ, AMG News տեղեկատվական հաղորդման ժամն է, ստուդիայում աշխատում է Կարինե Կեպենյանը։ Օրվա իրադարձությունները եւ դեպքերը ամբողջությամբ եւ անկեղծորեն մեր հավատարիմ հեռուստադիտողների համար ամենակարևորները նախ համառոտ տեսաշարով։ Բայդենը Էրդողանին ծաղրել է, Կալիֆոռնիայում ուսուցիչներին թույլ կտան զենք տանել դպրոց, Հոլիվուդում կանխել են ինքնասպանության դեպքը, Արայիկ Խանդոյանը կմնա կալանքի տակ, Ռուսաստանում հայեր են զոհվել։ Իսկ այժմ մանրամասն։ Միացյալ Նահանգները տարիներ շարունակ փորձել է արդար հանգուցալուծում կնքել Ղարաբաղում, աշխատելով Ֆրանսիայի և Ռուսաստանի հետ Միսկի խմբի շրջանակներում։ Այդ մասին ասել է պետքարտուղարության պատժամիջոցների համակարգող Դենիել Ֆրայդը։ «Ես անձամբ լինելով պետքարտուղարի օգնականի պաշտոնում փորձել եմ դա անել. Այլ մարդիկ փորձել են հասնել դրան ինձնից առաջ և փորձում են ինձնից հետո, չի ստացվում», նշել է նա։ Ըստ Ֆրայդի, հակամարտող կողմերի կառավարությունները պետք է որոշեն, թե արդյոք ցանկանում են շարունակ մնալ այս իրավիճակում և դիմակայել մերթ-ընդ-մերթ բախումների, թե նրանք իրական կարգավորում են նախընտրում։ Խնդիրն այն է, որ իշխանությունները չափազանց հարմարավետ են սկսում իրենց զգալ Ղարաբաղյան խնդրի առկայության պայմաններում և մտածում են կարճաժամկետ, այլ ոչ երկարաժամկետ կտրվածքով։ Նրանք պետք է որոշեն, թե ինչ են ուզում, ասել է պետդեպի Պաշտոնյան։ Նախագահի հանրապետական թեկնածու Դոնալդ Թրամփը կրճատել է ժողովրդականության վարկանիշի տարբերությունը իր գլխավոր մրցակից Հիլարի Քլինթոնից։ Այս մասին են վկայում հարցման արդյունքներն, որն անցկացվել է Մեծ Բրիտանիայում գտնվող YouGov սոցիալական ծառայության ամերիկյան ստորաբաժանման և Economist պարբերականի կողմից։ Համաձայն վերջին տվյալներին, նոյեմբերին կայանալիք ընտրություններում Թրամփի օգտին պատրաստ է իր ձայնը տան հարցվածների 38%-ը, Քլինթոնին մտադիր է աջակցել պատասխանողների 42%-ը։ Այսպիսով հարցման մասնակիցների միջև տարբերությունը կազմել է 5%։ Համաձայն նախորդ հարցման արդյունքների, որոնք հրապարակվել էին օգոստոսի 15-ին, Թրամփը Քլինթոնին զիջել է 6%-ով։ Դեմոկրատ թեկնածուի վարկանիշը այդ ժամանակ կազմել է 41%, հանրապետականինը 35%։ WikiLeaks-ի հիմնադիր Ջուլիան Ասանջը խոստացել է կարևոր նյութեր հրապարակել նախագահի դեմոկրատ թեկնածու Հիլարի Քլինթոնի նախընտրական արշավի մասին։ Այս մասին նա ասել է Fox News հեռուստալիքին տված հարցազրույցում. «Դրանք շատ տարբեր նյութեր են տարբեր ինստիտուտներից, կախված նախընտրական արշավի հետ. Կարծում եմ, դա կարևոր է. Կախված է նրանից, թե դրանք ինչպիսի ազդեցություն կունենան հասարակության և դրատվամիջոցների շրջանում», ասել է Ասանջը։ Ավելի վաղ դեմոկրատների նամակագրության արտահոսքը դարձել է դեմոկրատական կուսակցության ազգային կոմիտեի նախագահ Դեբի Վասերման Շուլցի պաշտոնաթողության պատճառը։ WikiLeaks-ում հրապարակված փաստաթղթերից հետևում է, որ կուսակցական ապարատը պրայմերիզի ժամանակ բացահայտորեն աջակցել է Հիլարի Քլինթոնին ի վնաս Բերնի Սանդերսին։ Բայդենը ծաղրել է Էրդողանին, դիտենք տեսանյութը։ Միացյալ Նահանգների փոխնախագահ Ջո Բայդենը, ով նախորդին այցելել է Թուրքիա, փաստացի ծաղրել է այդ երկրի նախագահ Էրդողանին։ Բայդենը քաղաքակրթության կամ պետաիրավական դասախոսություն է անցկացրել Էրդողանի համար Ֆեթուլլա Գյուլենի արտահանձման թեմայի առիթով։ Ինչպես հայտնի է, Թուրքիան ամերիկյան իշխանությունից պահանջում է արտահանձնել Նահանգներում բնակվող Գյուլենին, համարելով, որ նա էր մի քանի շաբաթ առաջ կազմակերպված զինված հեղաշրջման փորձի թիկունքը։ Թուրքիայում կայացած հանդիպմանը Բայդեն Էրդողանին բացատրել է, որ Ամերիկան կառավարում է իշխանության տարանջատման սկզբունքով, որտեղ դատարանը ենթակա չէ նախագահ Օբամային և Օբամայի կամքով չէ, որ կայացնում է այս կամ այն որոշումը։ Բայդենը բացատրել է, որ դատարանը որոշումներ է կայացնում փաստերի և ապացույցների հիման վրա, բացատրել է Էրդողանին, որ դատարանի իշխանության անկախ ճյուղ է նախագահին և կոնգրեսին հավասարազոր։ «Հավանաբար ձեր քաղաքացիների համար բարդ է հասկանալ, որ ինչքան էլ հզոր չլինի իմ երկիրը, որքան էլ հզոր նախագահ չլինի Բարակ Օբաման, մեր սահմանադրությամբ նա որևէ մեկին փոխանցելու իրավասություն չունի»։
Դա կարող է անել միայն դատարանը, ուրիշ ոչ ոք դա չի կարող անել։ Եթե նախագահը երբևէ փորձի այդ գործընթացը իր ձեռքը վերցնել, ապա տեղի կունենա մի բան՝ նա պաշտոնան կարվի իշխանության տարանջատման սկզբունքը խախտելու համար, Էրդողանին հայտնել է Բայդենը։ Նա հայտարարել է, թե դա է իրենց համակարգը, որով ապրում են 225 տարի և ոչինչ չի կարող այն փոխել։ Հավանաբար ձեր քաղաքացիների համար բարդ է հասկանալ, ասել է Բայդենը։ Նոր ուսումնական տարվանից Կալիֆոռնիայում դպրոցներում նոր կանոններ են մտցվել։ Ուսուցիչները եւ դպրոցների այլ աշխատակիցներ կարող են զենք կրել։ Դրա համար նրանք պետք է հրազենից ածուկ կրման արտոնագիր ունենան։ Նոր դրույթը տարածվելու է ոչ բոլոր դպրոցների, այլ դրանց մի մասի վրա։ Ընդամենը ուսումնական հաստատությունում կարող է լինել 5-ից ոչ ավելի զինված աշխատակից։ Նրանք պետք է զենքի հետ վարվելու հատուկ կուրս անցնեն։ Ուսուցիչները իրավունք ունենան հրազեն կիրառել մինչև ոստիկանության ժամանումը։ Նոր կանոնը նաև հակառակորդներ ունի։ Շատերը կարծում են, թե զենքի կրումը չի փրկի ուսուցիչներին և աշակերտներին, եթե ստիպաս լինել առնչվել հմուտ հանցագործի հետ։ Սան Հոսեի ոստիկանության սպային ձերբակալել են վիետնամական ավազակախմբի հետ համագործակցելու մեղադրանքով։ Սան Հոսեի ոստիկանապետ Էդի Գարսիան հայտնել է, թե սպա Դերեկ Անտոնիոն հանցագործներին փակ տեղեկատվություն և ոստիկանական հաշվետվություններ է փոխանցել։ Քննությունը սկսվել էր 2 ամիս առաջ և Անտոնիոն վճարվող արձակուրդ էր ուղարկվել, իսկ այժմ բավարար ապացույցներ կան նրան ձերբակալելու։ Նշենք, որ ոստիկանական գործողության արդյունքում ձերբակալվել էին վիետնամական մաֆիայի 22 անդամներ, որոնք թմրանյութեր էին վաճառում Կալիֆոռնիայի և Լուիզիանայի տարածքում։ Արգրավել են նաև $200,000 կանխիկ գումար, 4,000 հաբ էքստազի, 600 պաունդ մարիխուանա, զենքեր, զրահաբաճկոններ, խաղային ավտոմատներ և մի քանի ալիգատոր։ Քլինթոնը քննադատել է Թրամփին, դիտենք։ Նախագահի դեմոկրատ թեկնածու Հիլարի Քլինթոնը ծաղրով է արտահայտվել անօրինական միգրացիայի հարցում իր հանրապետական մրցակցի Դոնալդ Թրամփի դիրքորոշման փոփոխության մասին, նրա գործողությունը անվանելով հուսահատության ժեստ։ Նա հանձնվեց իր համար ատելի հոսանքին, փոխարկեց իր մոլերանդությունը։ Նախապաշարմունքն ու պարանոյան, ասել է Քլինթոնը և հավելել. Թրամփը, ով նախկինում խոսում էր Միացյալ Նահանգների և Մեքսիկայի սահմանին պատ կառուցելու անհրաժեշտության մասին, երեկ հայտարարել էր, որ պատրաստ է աշխատել անօրինական ներգաղթյալների հետ, ովքեր Միացյալ Նահանգներում են բնակվում տասնյակ տարիներ։ Քլինթոնը նաև հայտարարել է, թե երբեք միջոցներ չի ստացել ամուսնու հիմնադրած բարեգործական հիմնադրամից։ Քլինթոնը ընդգծել է, որ Քլինթոն ընտանիքի հիմնադրամը զբաղվում է բացառապես բարեգործությամբ։ Ոչ իմ ամուսինը, ոչ ես դրանից երբեք աշխատավարձ չենք ստացել։ Այդ կազմակերպության մասին դուք ավելի շատ գիտեք, քան Դոնալդ Թրամփին վերաբերող ցանկացած ասպեկտի մասին։ Մենք զբաղվում ենք աշխատանքով, որը կյանքեր է փրկում, ասել է Քլինթոնը։ Նրան նաև հարց են տվել, թե ինչու հիմնադրամը չի դադարել արտասահմանյան հովանավորներից և խոշոր ընկերություններից նվիրատվություններ ստանալը նրա պետքարտուղար եղած ժամանակ։ Բիլ Քլինթոնը այդ շաբաթ հայտարարել էր, որ կազմակերպությունը պատրաստ է դիմելու այդ քայլին նախագահական ընտրություններում կնոջ հաղթանակի դեպքում։ Ակնհայտ է, եթե ես դառնամ նախագահ, ապա կառաջանան հատուկ հանգամանքներ, ասել է Հիլարի Քլինթոնը։ Մեկ մարդ ձերբակալվել է, իսկ մի կին հետախուզում է Իգլ Ռոքում այս գիշեր տեղի ունեցած հետապնդումից հետո։ Ժամը 2-ի սահմաններում հետապնդումը ավարտվել է Յոսեմիրի Դրայվի և Էլեն Վուդ Դրայվի խաչմերուկում զավեշտալի վթարով։ Լոս Անջելեսի ոստիկանության հյուսիսարևելյան բաժանմունքի ներկայացուցիչի փոխանցմամբ մեքենայում գտնվող կինը և տղամարդը որոնվում էին ավտոառևանգման համար։ Հետապնդման ժամանակ նրանք մեքենայով բախվել են կայանված մեկ այլ մեքենայի և բարձրացել դրա տանիքին։ Կասկածյալները փախել են, բայց մի քանի ժամ անց տղամարդուն ձերբակալել են։ Տարածքը շրջապատվել է, ոստիկանները որոնում են կնոջը, այլ մանրամասներ չի հաղորդվում։
Ոստիկանությունը հետաքննում է Garden Grove-ում տեղի ունեցած սպանության դեպքը 3 գիշեր ժամը 11-ի սահմաններում 13000 Purdy Street հասցեի զահազանգ է ստացվել կրակոցների վերաբերյալ։ Ժամանած ոստիկանները հայտնաբերել են կնոջ դի տան դիմացի խոտածածկույթի վրա։ Լեյտենանտ Ռոբերտ Ֆաուլերի փոխանցման բժիշկները տեղում արձանագրել են նրա մահը։ Ըստ իրավապահների, տանտերը սենյակները վարձով տարբեր անձանց էր տրամադրում։ Մահացած կինը 20-ից 30 տարեկան է։ Ըստ ականատեսների, նա կռիվ էր արել մեկ այլ կնոջ հետ, կռվին միջամտել է մի տղամարդ, որն էլ հարվածներ է հասցրել զոհին և կրակոցներ արձակել։ Դրանից հետո հավաքված մի խումբ անձինք փախել են։ Կրակողը տան վարձականների չի եղել, այժմ ոստիկանությունը որոնում է նրան։ Հոլիվուդում կանխել են ինքնասպանության դեպքը, թիվ 101 մայրուղին կիսով չափ փակվել է, երբ մի տղամարդ սպառնացել է ցած նետվել անցուղու վրայից։ Դեպքը տեղի ունեցել երեկոյան ժամը 8-ի սահմաններում։ Կալիֆոռնիայի ճանապարհային ոստիկանությունը փակել է ճանապարհները, իսկ ոստիկանները և փրկարարները ժամանել են նրա հետ բանակցելու։ Ի վերջո հաջողվել է տղամարդուն համոզել և ձերբակալել։ Դեպքից մոտ 1 ժամ անց ճանապարհը բացվել է։ 3 ուժեղ թորնեդո Ինդիանայում դիտենք։ 3 ուժեղ թորնեդո է տեղի ունեցել Ինդիանա նահանգի կենտրոնական մասում, որի հետևանքով լուրջ վնաս է հասցվել ենթակառուցվածքներին, մոտ 20 մարդ տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ է ստացել, 200-ից ավելի մարդ էլ դիմել է օգնության համար, նրանց սնունդ և կացարան է տրամադրվել։ Նահանգի ոստիկանության տվյալներով տուժածները Ward County-ի բնակիչներն են։ Արձանագրված վնասվածքները այս պահին թեթև են, նրանց մեծ մասը թռչող առարկաների հարվածների արդյունք է, ասված է ոստիկանության հաղորդագրությունում։ Կոկոմո քաղաքում թորնեդոն շարժվել է ժամում 30 մղոն արագությամբ, մեկ տասնյակ մարդ վիրավորվել է, բնակավայրում փակել են բոլոր ճանապարհները, երթևեկելու թույլտվություն տրվել է միայն փրկարար ծառայություններին։ Կոկոմոյի քաղաքապետ Գրեգ Գուդնայթն այտել է, որ աղետը լուրջ վնաս է հասցրել ունեցվածքին։ «Ես գտնվում եմ բնակելի թաղամասում, որտեղ ավերված են բազմաթիվ տանիքներ, կոտրվել են ապակիներ, չկա էլեկտրականություն. Սա զգալի վնաս է. Այս պահին ես տեսնում եմ 50 վնասված տուն և մենք դեռ շարնակում ենք ստուգել», ասել է նա։ Ըստ քաղաքապետի, տների տանիքները պոկվել են, ծառերը տապալվել, մոտ 3 տասնյակ մեքենաներ լրջորեն վնասվել են։ Այդուհանդերձ զարմանալիորեն որևէ զոհ չի գրանցվել, իսկ վիրավորների քանակը նվազագույնն է։ Ոստիկանության ներկայացուցիչը նշել է, թե զոհերից հնարավոր է եղել խուսափել շնորհիվ ազդանշանային նորագույն համակարգի, որը տեղադրվել է քաղաքում։ Այժմ գովաստ մեր եթերում։ Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները. ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև ետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվածի հետևանքների կանխարգելում, խնամք շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի և հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի, ունենք մարմնամարզության և խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգևոր սնունդ։ Հավելյալ տեղեկությունների համար զանգահարել 818-985-5990 հեռախոսահամարով։ Dream Cars Autocentron առաջարկում է նոր և օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Չորսաուր Սաութ Սենտրալ Ավենյու, Գլենդել, Կալիֆոռնիա, Սենտրալ և Էլք փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063, Dream Cars, երազանքի ավտոմեքենաներ։
Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք եւ ազատվեք ձեզ տանջող ցավերից 818 385 0916 հեռախոսահամարով։ Այսօր վերակնույթ դատարանը մերժեց Սասնա Ծռեր խմբի անդամ Արայիկ Խանդոյանի հայցը, որով պահանջվում էր Չեղյալ համարել առաջին Ացյանի դատարանի որոշումը և վերացնել կալանքը։ Խանդոյանի փաստաբան Արայիկ Պապիկյանը քաղաքական որակեց վերակննիչի որոշումը եւ հայտնեց, որ այն բողոքարկելու են Վճռաբեկ դատարանում։ Նշենք, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը գրանցել է Խանդոյանի թեկնածությունը Ծաղկահովի համայնքի ղեկավարի ընտրություններում։ Միայնակ գայլ մականունով հայտնի ազատամարտիկ Խանդոյանի մրցակիցներն են գործող գյուղապետ, իշխող հանրապետական կուսակցությունը ներկայացնող Երվանդ Խաչատրյանը, անկուսակցական Նորայր Հակոբյանը և նրա եղբայր Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամ Աշոտ Հակոբյանը։ Վերջինս սակայն Խանդոյանի գրանցվելուն պես, ինչպես նախապես հայտարարել էր, հանել է թեկնածությունը։ Արագածոտնի մարզի Ծաղկահովի համայնքում ընտրությունները տեղի են ունենալու սեպտեմբերի 18-ին։ Լեռնային Ղարաբաղի ազգային ժողովը այսօր հրավիրված արտահերթ նստաշրջանում ընդունել է համաներում հայտարարելու մասին որոշումը։ Լեռնային Ղարաբաղի հանրապետության հռչակման 25-րդ տարեդարձի կապակցությամբ համաներում հայտարարելու առաջարկը ներկայացրել էր նախագահ Բակո Սահակյանը։ Խորհրդանի նիստին ներկա բոլոր 28 պատգամավորները կողմ են քվեարկել որոշմանը, որը ուժի մեջ կմտնի պաշտոնական հրապարակման պահին։ Լեռնային Ղարաբաղի խորհրդանի խոսնակ Աշոտ Ղուլյանը նշել է, որ հանրապետության հիշարժան հոբելյաններին սովորաբար հայտարարվում է համաներում, ու սույն համաներման ակտը թիվ 6-րդն է, 4-ը հանրապետության հրճակման տոնի կապակցությամբ։ 3 առավոտյան ժամը 6:21-ին Ռուսաստանի Մոսկվա Նովորոսիյսկ հայրողու 602 կիլոմետրին Վարոնեժի մարզի Լիսկինսկի շրջանի մոտակայքում Նիսան մակնիշի ավտոմեքենան դուրս է եկել ճանապարհի երթևեկելի հատվածից և շրջվել, ինչի հետևանքով Հայաստանի քաղաքացիներ 31-ամյա Մանուկ Պետրոսյանը և ուղևոր 35-ամյա Գագիկ Հակոբյանը մահացել են, իսկ ուղևորներ Ա. Էդոյանը և Ռաման Ժիրայրի Հակոբյանը միջին ծանրության վնասվածքներով տեղափոխվել են Վարոնեժի մարզի Բաբրովսկայայի շրջանային հիվանդանոց։ Հայաստանի դեսպանատունը հայտարարել է, թե մշտական կապի մեջ է տուժած քաղաքացիներին սպասարկող բուժանձնակազմի հետ և հետևում է նրանց առողջական վիճակին, դեպքի կապակցությամբ քննություն է ընթանում։ Իտալիայում երկրաշարժի զոհերի թիվը հասել է 250-ի։ Իտալիայում երկրաշարժի զոհերի թիվը հասել է 250-ի, ավելի վաղ հայտարարվել էր 159 զոհված և 368 վիրավորված անձանց մասին։ Անհետ կորածների ստույգ քանակը մինչ օրս հայտնի չէ։ Փրկարարական աշխատանքները չեն դադարել ամբողջ գիշեր։ Փրկարարական աշխատանքները շարունակվել են ամբողջ գիշեր և իրականացվում են նաև այժմ։ Զոհերի քանակը Ռիետի կոմունայում կազմել է 190, իսկ Ասկոլի Պիչենո քաղաքում զոհվել է 57 մարդ, ասվում է փրկարարների հայտարարության մեջ։ Հիշեցնենք, որ 3 առավոտյան Իտալիայի կենտրոնական հատվածում նոր երկրաշարժ էր տեղի ունեցել 4.9 մագնիտուդ հզորությամբ, 6.0 մագնիտուդով առաջին ստորերկրյա ցնցումը տեղի էր ունեցել տեղական ժամանակով 3:36-ին։
Էպիկենտրոնը Լացիո շրջանի Ակոմոլի քաղաքի մոտ է եղել, մոտ 4 կիլոմետր խորությամբ։ 4.5 մագնիտուդով երկրորդ ցնցումը գրանցվել է 4:34-ին Ումբրիա շրջանում։ Ցնցումները զգացվել են նաև Հռոմում և Բոլոնիայում։ Ըստ հաղորդագրությունների, ավերածություններ կան Լացիոյում, Ումբրիայում և Մարկեյում։ Օգոստոսի 25-ի առավոտյան Իտալիայում գրանցվել են նոր ցնցումներ, մագնիտուդը եղել է 4.7։ Ավերածությունների մասին դեռևս հաղորդագրություններ չկան։ Իտալիայի և Իսպանիայի ոստիկանությունը իտալական ափերին իրականացված համատեղ գործողությունների ընթացքում թմրավաճառների նավից 3.3 տոննա հաշիշ է արգրավել, որի արժեքը կազմում է $1.98 միլիոն։ Իրավապահները 19 մարդու են ձերբակալել, ովքեր կասկածվում են թմրանյութերի անօրինական տեղափոխում և վաճառք իրականացնելու մեջ։ Ձերբակալվածները, ովքեր ընդգրկված են լեհական հանցավոր խմբավորման կազմում, ներգրավված են եղել նաև սպանություններում, կողոպուտներում և դրամաշորթության գործում։ Ձերբակալվել է խմբավորման ղեկավարը։ Ոստիկանական գործողություններին իտալացիներից և իսպանացիներից բացի մասնակցել են նաև Լեհաստանի և Բրիտանիայի օրինապահ մարմինները։ Ոստիկանների նպատակը Մարոկկոից Եվրոպա թմրանյութեր տեղափոխող հանցավոր կազմակերպության մերկացումն է եղել։ Արաք պատրաստման լապշան հետ է մղել սիգարետները որպես Ամերիկայի բանտերում օգտագործվող հիմնական արժույթ, ասված է Արիզոնայի համասանից սոցիոլոգ Մայքլ Գիբսոն Լայթի տեխնացուական հետազոտության մեջ։ Իր ուսումնասիրության ընթացքում Լայթը հարցազրույց է ունեցել շուրջ 60 բանտարկյալների հետ։ Լապշայի որպես բանտային արժույթի օգտագործման միտում է նկատվում նաև թեմայի վերաբերյալ այլ հետազոտություններում, պնդում է գիտնականը։ Ռամենը հեշտ է ճարվում, այն բավականին կալորիական է, իսկ բանտարկյալները իրենց օրերը անցկացնում են զբաղվելով ֆիզիկական աշխատանքով և մարզասարքերի վրա, նշել է հետազոտողը։ Ինչպես ասված է հետազոտության մեջ, բանտում ռամենը կարելի է փոխանակել տարբեր ապրանքներով և ծառայություններով։ Պահպանման երկար ժամկետի շնորհիվ դրանից իդեալական արժույթ է ստացվում։ Այսպես թե այնպես բանտում ամեն ինչ արվում է փողով։ Այժմ փող է դարձել ապուրը, տխուր է, բայց դա այդպես է, ասել է բանտարկյալներից մեկը։ Բրազիլիայում սկսվել է նախագահի պաշտոնանկության գործընթացը, դիտենք։ Բրազիլիայում այսօր սկսվում է երկրի նախագահ Դիլմա Ռուսեֆի պաշտոնանկության երկարատև գործընթացի վերջին փուլը։ Այս փուլը կտևի մի քանի օր, որը կսկսվի Սենատի արտակարգ նստաշրջանով Գերագույն դատարանի ղեկավար Ռիկարդո Լևանդովսկի նախագահությամբ։ Հաջորդ օրը, օգոստոսի 26-ին, տեղի կունենա վկաների հարցաքննությունը։ Նախապես ենթադրվում էր, որ այդ գործընթացը կտևի ողջ օրը, սակայն չի բացառվում, որ այն շարունակվի նաև շաբաթ։ Հիմնական իրադարձությունները սպասվում են օգոստոսի 29-ին։ Հենց այդ օրը Ռուսեֆին ինքնապաշտպանական խոսք կտրամադրվի, թելեսուր ալիքի փոխանցմամբ նրան կտրամադրվի կես ժամ, սակայն Լևանդովսկին արդեն հայտարարել է, որ անհրաժեշտության դեպքում այդ ժամանակահատվածը կարող է երկարաձգվել։ Այդ ընթացքում երկրի նախագահին մեղադրողները և պաշտպանները նրան հարցեր կուղեն, իսկ հետո սենատորները երկարատև բանավեճ կսկսեն և ելույթներ կունենան, որը կարող է տևել մինչև 20 ժամ։ Միայն այդ բոլոր փուլերից հետո սենատորները կանցնեն քվեարկության, սակայն ըստ Լևանդովսկի այդ ընթացակարգի հստակ ժամկետը դեռ հայտնի չէ։ Փորձագետները նշում են, որ դա կարող է տեղի ունենալ օգոստոսի 35 կամ 31-ին։ Միացյալ Նահանգներում տներ վարձակալողների 35% ունի բավարար եկամուտներ տուն գնելու համար։ Վերլուծաբանները կարծում են, որ ամենալավ վիճակը Քալիֆոռնիայում է։ Սան Հոսեյում, օրինակ, վարձակալների 35.6% կարող է իրեն թույլ տալ տուն գնել։ Սան Ֆրանցիսկոյում այդ թիվը հասնում է 26.8%, Սան Դիեգոյում 23.6%։ Տուն վարձակալողների 14% ամբողջ երկրում ունի լավ վարկային պատմություն և բավարար եկամուտներ։ Մեծ է նման վարձակալների թիվը հատկապես Նյու Յորքում, Լոս Անջելեսում և Սիաթլում։ Վերլուծաբանները այդ փաստը մեկնաբանում են տների գների անընդհատ աճով և շատերը ուղղակի տուն են վարձում այն գնելու և գլխացավանքի մեջ ընկնելու փոխարեն։
Նավթի գները նվազում են։ Միացյալ Նահանգների առևտրային պաշարների աճի մասին տվյալների ֆոնին Brent տեսակի նավթը վաճառվում է 1 բարելի համար 49.17 դոլարով։ WTI նավթը 1 բարելի համար 46.95 դոլարով։ Էներգետիկայի նախարարությունը տեղեկություն է հրապարակել նավթի առևտրային պաշարների աճի մասին։ Մեկ շաբաթում պաշարներն աճել են 25 միլիոն բարելով։ Վերլուծաբանների ակնկալիքները չեն արդարացել։ Նրանք կարծում էին, թե պաշարները կնվազեն 850 000 բարելով։ Դրոնով նկարել են հրաբուխը։ Անոթաճու թրջող սարկն առաջին անգամ է նկարահանել Պերոյում ու Բինաս գործող հրաբուխը։ Դրոնը թրջել է հրաբխային դեռան խառնարանի վրայով ծովի մակարդակից 6000 մետր բարձության վրա։ Սարկը մշակել են Innovate Pro ընկերության մասնագետները, հրաբուխների մոնիտորինգի համակարգ անոթաճու թրջող սարկերի գործածումով նախագծի շրջանակում։ Ընդամենը երկու նման դրոն է ստեղծվել։ Հիմա դրանց օգնությամբ հրաբխագետները հետևելու են Ուբինասի վարկագծին։ Վերջերս նրանք սար էին բարձրացել հետազոտություն կատարելու համար։ Սակայն անոթաճուները կօգնեն ավելի ճշգրիտ տեղեկություններ ստանալ հրաբխի ակտիվության մասին։ Ուբինասը գտնվում է Պերուի հարավարևմուտքում։ Առաջին ժայթքումը գրանցվել է 1550-ին, ընդհոփ մինչև 1969 թվականը հրաբուխը 16 անգամ ժայթքել է, որից հետո հանդարտվել է։ Սակայն 2006-ի ապրիլին նորից է սկսել ժայթքել։ Ուբինասի կողքին գտնվող քաղաքները ծածկվել էին մոխրի և թունավոր գազերի ամպերով։ Ժայթքումը շարունակվել է մինչև 2007-ի ամառ։ 2013-ի սեպտեմբերից սկսած հրաբուխը ակտիվանում է։ Վերջին ժայթքումը այս տարվա հունվարին է եղել։ Այն ժամանակ ծուխը բարձրացել էր ավելի քան 3 կիլոմետր, իսկ մոտակա քաղաքները նորից պատվել էին մոխրի և ծխի ամպերով։ Այսօր ասկանն էինք նախատեսել, կհանդիպենք վաղը, դիտեք մեզ AMG-ի հեռուստաընկերության եթերում և դուք տեղեկացված կլինեք։